Մենք ասում ենք, չէ, ճգնաժամ զարգացում, հա, ենթադրելով, որ օրինակ ճգնաժամը դա ինչ-որ բացասական բան է, իսկ զարգացումը, աճը տնտեսական դա ինչ-որ դրական բան է։ Բայց դա մեր սուբյեկտիվ զգացողություններից է։ Օրինակ ես իմ ուսանողներին արգելում եմ ասել, հա, լավ, վատ բառեր, հա, դրանք գիտական բառեր չեն։ Ինչ է նշանակում լավ կամ վատ։ Օրինակ մահը շատ վատ բան է։ Բայց եթե մենք կենսաբանության տեսանկյունից նայենք, դա նորմալ բան է, հա, դա աննորմալ չի։ Աննորմալը երբ որ կենդանի օրգանիզմ չի մահանում, հա, դա նորմալ է։ Դրա համար մենք պիտի խոսենք ինչն է նորմա եւ ինչը նորմա չի։ Իսկ ճգնաժամն էլ է նորմալ։ Այ ես դրա մասին եմ ուզում ասել։ Այ հիմա մի հատ ռադիկալ բան եմ ասում, հա, որ ոչ միտեղ հաստատ չի խոսվել դրա մասին։ Ասես հեղափոխական բան եմ ասում։ Մենք բոլորս մտածում ենք, որ տնտեսական զարգացումը ու աճը դա նորմա է, իսկ ճգնաժամը դա նորմա չի, դա նորմայից դուրս բան է։ Չգիտեմ, հիասթափեցնեմ երևի բոլորին, լրիվ հակառակն է։ Ճգնաժամն է նորմա, աճն էր աննորմալ։